ցանկացած տնտեսական տարածքի այսպես կոչված հյուսվածքը տրանսպորտային հաղորդակցության ուղիներն են կազմում։ Խորհրդային միությունը որպես առանցին տնտեսական տարածք նրա հաղորդակցության ուղիների առանձնատկությունը կայանում էր նրանում, որ դրանք գծված էին, դրանք ուղված էին ըստ էության դեպի մետրոպոլիա, միջօրեական ուղղությամբ, բայց խորհրդային միության փլուզումից հետո առաջացան ճանապարհներ լայնական զուգահեռական ուղղությամբ, դա պայմանավորված էր այն հանգամանքում, որ նախկին խորհրդային հանրապետությունները սկսեցին տնտեսական կապեր հաստատել, նոր հարաբերություններ կառուցել այլ երկրների հետ և ինտեգրվել այլ տնտեսական տարածքների, որոնք պահանջում էին այլ ուղղություններով երթուղիներ։ Ըստ էության նախկին այսպես միասնական հյուսվածքը տրանսպորտային հաղորդակցության ուղիներից կազմված պատրվեց, հա, այսպես կարելի ենք մենք կարելի է ձևակերպել, և ըստ էության նոր ճանապարհները սկսեցին այդ երկրներին կապել Եվրոպայի, Չինաստանի, Իրանի հետ։ Հայաստանի առանձնահատկությունը նրանում է, որ Հայաստանում ըստ էության մեծ հաշվով մնացել է նախկին խորհրդային միության տրանսպորտային տարածքը, որը բարակ լարսի թելով Հայաստանին կապում է Ռուսաստանի հետ։ Բայց տարածաշրջանում տեղի են ունենում իրադարձություններ, փոփոխություններ, որոնք ձևափոխում են, նոր ձևով գծագրում են տրանսպորտային հաղորդակցության ուղիները, ստեղծում են նոր միջազգային տրանսպորտային միջանցներ։ Եթե նախկինում այդ այսպես կոչված այլընտրանքային, Ռուսաստանին այլընտրանքային ճանապարհները շրջանցում էին նաև Հայաստանը, մեր տարածաշրջանում նկատի ունենք հիմնականում, ասենք, Ադրբեջան, Վրաստան հաղորդակցության ուղիները, բացի դրանք ճանապարհային, հա, ավտոմոբիլային երկաթուղային կապից, ըստ էության դրանք իրենցից ներկայացումին էներգետիկ կոմունիկացիաներ, որոնք նույնպես համարում են տրանսպորտային հաղորդակցության ուղիներ, այս անգամ Հայաստանը թերևս կներառվի այդ տարածաշրջանային հաղորդակցության նոր ուղիներում, նոր միջանցքներում, որովհետև էապես փոխում է տարածաշրջանում աշխարհական, աշխարհատնտեսական, ուրեմն, իրավիճակը։ Հայաստանը չի կարողանում ինտեգրվել, ուրեմն, Վրաստանի հետ և իրավական առումով, տրանզիտի առումով, հաղորդակցության առումով նույնիսկ կարող է առաջանալ իրավական պատ, որովհետև Հայաստանը հանդիսանում է մի այնպիսի տնտեսական միության անդամ, որի իրավական ռեժիմը, իրավական ուրեմն կարգավորումները տարբերվում են այն ռեժիմից, կարգավորումներից, որում գտնվում է ուրեմն Վրաստանը։ Հայաստանը չի կարողանում դիվերսիֆիկացնել իր շուկաները, որովհետև նույնպես այնպիսի տնտեսական միության կազմում է գտնում, որը նույնպես սահմանափակումներ է ստեղծում այդ ճանապարհին։ Հայաստանը չունի համապատասխան, այսպես ասած, լավ իրավական բազա առևտրի առումով Վրաստանի հետ և առավել ևս Իրանի հետ, վերջին պայմանագիրը 92 թվականին է Իրանի հետ կնքված եղել։ Այսինքն Հայաստանը ունի նման խնդիրներ, այս ամենը ստեղծում են մի այնպիսի իրավիճակ, որ Հայաստանի արտաքին առևտրի հաշվեկշիռը մնում է բացասական, արտաքին պարտքը ավելանում է, և մենք իսկապես հայտնվել ենք ծանր իրավիճակում, որը պահանջում է համապատասխան, ուրեմն, քաղաքականություն, համապատասխան ելքեր։